Արափի գյուղի այս տարածքում, երբ 70-ականներին տներ են կառուցվել, ուսումնասիրություն վիճակի գնահատում չի եղել։ Բնակիչները կառուցապատումներ կատարել են առանց իմանալու, որ այն սողանքաակտիվ գոտի է։ Մեր գյուղի 150 տնտեսությունն է, որ գտնվում են այդ տարածքում, 159-ն է, նույն պատմությունն է, որ քանի այն ժամանակ թույլտվություն չի եղել, որ մարդուն թույլ տան, այստեղ սողանք է, թե սողանք չէ։ Սողանքն Արափի համայնքի հարավարևմտյան հատվածով 2 կիլոմետր երկարության և 30 աստիճան թեք լանջով զբաղեցնում է մոտ 50 հեկտար տարածք։ Ակտիվանում է հիմնականում տեղումն առատ եղանակներին, բայց գրունտային ջրերն ավելի են նպաստում հողի սողքին։ Անցյալ տարի չորային տարի նույն ջուրը եկել է, մաքրել են 10 րոպեվա քանի տոննանոց բակ է, 10 րոպեվա բակը գլխի։ Սողանքային վտանգները մասամբ հնարավոր է եղել կանխել 5 տարի առաջ կառուցված ջրահեռացման համակարգի միջոցով։ Անցկացված դրենաժով գրունտային ջրերն հավաքվում են փոքր ջրամբարում, իսկ կուտակված ջուրը ոռոգման նպատակներով են օգտագործվում, բայց ջրի հոսքին հաճախ խանգարում են խցանումները։ Դա խնդրեմ։ Այստեղ իմ հորոստեղությունն է փլվել է, նույն է դորը ճակեն առաջացել է, նորիստան նույնն է այստեղ է, ճակեն առանձնած է։ Խոնավությունից է, սա պատերի տեփոնները թափած է։ Ճապոնական կառավարությունը ուսումնասիրեց և նպատակը համար գտավ երկու գետով ջրահեռացում կատարելու։ Քանի որ մեր սողանքային գոտին շատ լայն տարածություն ունի, այդ երկուսը քիչ են։ Եթե լիներ շատ, ուրեմն ահագին օգուտ կդար։ Սողանքային ակտիվությունը հնարավորինս նվազեցնելու համար միայն դրենաժների կիրառումով սահմանափակվել չէր կարելի։ Մասնագետները որպես կանխարգելիչ միջոցառումներ արդյունավետ են համարում օրինակ թեքություններն ու լանջերը բուսածածկույթով ապահովելը։ Սողանքային կոդու առկայության դեպքում պետք է ավելի ամրացվեն այդ լանջերը, այդ թեքությունը ամրացնել է հարկավոր, այդ տարբեր միջոցներ կան և տրենաժային աշխատանքները և բուսածածկույթով ապահովել, այսինքն ծառներ են այդ նմանատիպ հատվածներում ծառներ են աճեցնում, որպեսզի արմատներով ավելի հողը ամրանա, հետագա հոսքերից զերծ մնալու համար։ Գյուղի 11 ընտանիքների բնակարանների գնման վկայականներ տրվեցին, որոնց տները գնահատվել էին 5-րդ աստիճանի վթարայնության։ Մնացած 120 տների վերաբերյալ առայժմ գնահատում չի եղել։ Դրանք շարունակում են վտանգավոր գոդում մնալ, իսկ փետրվարին գրանցված երկրաշարժի հետևանքով փլուզվել է Հարությունյանների տան հյուրասենյակը, թեև տունը արդեն սողանքների ազդեցությունից էր բնակության համար ոչ պիտանի դարձել։ Ինչ հարսեմ ես գյուղում, ես այս տարածքը սողանքային գոտի կհամարվի, վտանգավոր էր, այդ աշտեն առաստաղները շատ վտանգավոր էր, տեղափոխվանք քաղաք Արցակալ բնակարանում։ Սողանքի ակտիվությունը գրանցող այս սարքը ևս տեղադրվել է ջրահեռացման համակարգն անցկացնելու ընթացքում։ Այն իրազեկում է սողանքի ակտիվության աստիճանի մասին, իսկ տվյալները շուրջօրյա փոխանցվում են ճգնաժամային կառավարման և գյուղի վարչական կենտրոններին։ Սողանքի հետ կապված մենք ունենք այնտեղ մշտադիտարկման աշխատանքներ ենք իրականացում, տեղադրված են սողանքային կոդում ցուցիչներ, որոնք շուրջօրյա ցույց են տալիս սողանքի ակտիվությունը, որը միացված է համակարգով անմիջապես Շիրակի մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Սա կոչվում է հորիզոնական ստուգում, այս սարքավորում է։ Հորիզոնական 30 մետր իջեցրել են, եթե 30 մետրի վրա շարժ լինի, ապա այս սարքավորումը ցույց կտա այդ շարժը։ Սողանքային գոտում ջրահեռացման համակարգի կառուցումից հետո Շիրակի մարզային փրկարարական վարչությունը Արափի ակտիվ սողանքներ չի արձանագրել, բայց եւ վտանգը չզոկացված չէ։ Կիմա Եղշատյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։